Բարև, այսօր ես ձեզ ցույց կտամ Քոփինգ հայտնի դարպասապանները մինչ օրս։ Գնացինք։ 5-րդ հորիզոնական Դավիթ Դեխե, պաշտպանում է Manchester United-ի դարպասը։ 4-րդ հորիզոնական Մանուել Նոյեր, պաշտպանում է Մյունխենի Բավարիայի դարպասը։ 3-րդ հորիզոնական Կլավդիո Բրավո, պաշտպանում է Manchester City-ի դարպասը։ 2-րդ հորիզոնական Իկեր Կասիլյաս, պաշտպանում է Պորտոյի դարպասը։ Եվ առաջին պատվավոր հորիզոնականում է Ջան Լուիջի Բուֆոնը, պաշտպանում է Յուվենտուսի դարպասը։ Եթե ձեզ դուր եկավ այս թոփինգը, դրեք լայք և արժանացակրվեք իմ մալիքին չմոռանալով զանգակի մասին։